Քանի որ Սամվել Կարապետյանը արդեն հայտարարել է, որ հաջորդ կառավարության նիստը հունիսի 7-ից հետո ինքն է վարելու, հնարավոր է ձևաչափով մենք վերջին անգամ ենք հանդիպումով իմանա, համար երկու հարց անել տամ։ Նախ չասացիք, ի վերջո Թրամփի, դրանից առաջ Մակրոնի բացահայտ աջակցությունը ձեզ արդյոք մեր ներքին գործերի միջամտություն չէ, եւ եթե նույնը ընդդիմության մասով լիներ, գործընկերել հարցրեց, դուք ինչ գնահատական կտայիք։ Երկրորդը, դուք տենց որ ոտքի վրա հիմա հայտարարում եք, օրինակ Ծառուկյանի մասով, որ շպիոնը դավաճան է, հետո տներն եք խլելու եւ այլն, Ծառուկյանը ասել է, որ եթե չապացուցի, որ ես շպիոն եմ, դավաճան եմ, կգնա ինքնասպան կլինի, իսկ եթե չապացուցեք, ապա ձեզ հրավիրում է իր առյուծների վանդական դրում, որց առյուծների դուք պատասխանում եք ինքնակամ գնալ զուտ բարոյական պատասխանատվությունից ելնելով։ Եվ երրորդ հարցը, Քարոզ Արշավը մոտենում է ավարտին, ես դեռ չեմ կողմնորոշվել ում եմ ընտրելու եւ հիշում եմ, որ դուք մի քանի նիստ ինձ համոզում եք, որ ես դες ընտրեմ, քանի որ դեռ չեմ կողմնորոշվել, հիմա ասում եմ դուք էլ ինձ փորձեք համոզել, տեսեք, երբ որ ես ուղղակի երկու բան կա, ես ձեր առածները տեսնում եմ, որ դուք բազմաթիվ լավ բաներ արել եք, այսօրվա շքերթն էլ վատը չէր, ինչ որ օրինակ նախկիները չեն արել, բայց երբ որ իմ շրջապատում օրինակ ասում են, ոնց դու Նիկոլին ես ցեն տալու, ասում եմ, թե չէ, մտածում եմ էլի, իրենք ինձ մեղադրում են կներեք ուղիղ բառացի մեջ բերեմ, չվիրավորվեք իրենց բառերն են, ձեր ելույթներից ելնելով, ասում են, ոնց կարող ես այդ մարդուն ձեն տալ, դու դրա ելույթները տեսել ես, այդ ոնց է խոսում մարդկանց հետ, գիժա, հիստերիկա, շիզոֆրենիկա, ճիշտ է, նախկիններն էլ ասում են թալանչի, մարդասպան, գող, ավազակ, հիմա ձեզ էլ տենց անուններ են տալիս, են դավաճան, հողատուն, մնացածն չասեմ, այս տարիների խոսույթը, ու ասում եմ, լավ, մենք ունենալու ենք մի երկիր ղեկավար, որին անուն չկպցնեն, որով հպարտանանք, որին չամաչենք այդ մարդու կերպարից։ Երկրորդ բանը, որ ինձ տենց կաշկանդում է, հա, վերջին ես ասեմ, երկրորդ հանգամանքը, որ կաշկանդում է, այն է, որ ես, երբ որ դուք գնում եք մարդկանց հետ շփվելու, շատերը ձեզ իսկապես շատ սիրում են, բայց այդ ինչ կոնտինգենտ է ձեզ համակրում։ Տարիքով տղամարդը ձեզ մոտենում, ասում եք, մի հատ պրոշտի անենք, լավա չարեցի գիտեմ, շատ լավ էր։ Այն զոհվածի մայրը մոտենում ձեզ ասում է, երեխաներս երկու տղա ունի, ձեր օրոք են զոհվել, բայց ես ձեր շնորհակալ եմ։ Կամ այն վերջին նախադասությունը, կամ այն բլոգերներ, ովքեր են ձեզ աջակցում, ասենք, չգիտեմ, թու լավ է, Գյորգ X, Արդիշոպի հովո, ինչ որ արվամոլ բաներ, բլոգեր, մատուցողներ, ու ես մտածում եմ, լավ, եթե ես գնամ ձեզ բոլոր լավ արածների համատեսում, ձեզ ձայն տամ, ես էլ եմ այդ նույն որակի մարդկանց հետ նույն շարքին տասվելու, ես էլ ձեզ ձայն տվող համարվեմ, իրենք էլ մի քիչ վատ եմ զգում էլի դրանից, ասենք, հիմա այսքանից հետո դուք ձեզ ձայն կտայիք, կամ ես կստամ։ Ես կարծում եմ, որ դուք բավարար հիմք ստեղծեցիք, որ ագի մարդ ձեզ դատի տա եւ պատվի եւ արժանապատվության հայցով եւ ես խորհուրդ եմ տալիս, որ ձեզ ուղղակի դատի տան, որպեսզի դուք դեր լեզվի չափը իմանաք, որովհետեւ այդ մարդիկ, որոնց մասին խոսում եք, իրանք ձեզ դատի կտան եւ ես արժանապատիվ չեմ համարում ձեր հարցին պատասխանելը։ Հաջորդ հարց։ Շնորհակալություն։ Հաջորդ հարց։ Բայց այդ մարդկանց գնահատականն է, ինչ չեք ուզում պատասխանել։ Այդ մարդկանց գնահատականն է։ Այնպես ինչպես նախկինում ունենք դուք գնահատական տալիս, իրենք էլ այդպես ձեզ են գնահատական տալիս։ Անմակարան թուղթ։ Դուք սա դուք գործընկերները հարցնա։ Նյուզեն։ Պարոն Փաշինյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ Հայաստանը այսուհետ այլ ընտրանքներ շատ է ունենալու։ Ես խնդրում եմ դուք ասեք, օրինակ, ելակ արտադրող եւ ծաղիկ արտադրող մեր քաղաքացիներին, տնտեսվարողներին, դուք ինչ այլ ընտրանք եք առաջարկում, մարդիկ գնացել են, թույլ չեն տվել ապրանքը տանել, հիմա ինչ անեն, թափում էին ծաղիկը, այլ ընտրանքը որն է, այդ տնտեսվարողներին դուք ինչ եք առաջարկում։ Եվ տեսեք, դուք նշում եք, որ մենք մնում ենք ԵԱՏՄ-ում եւ դրա ֆոնին Հայաստանը վերջի շրջանում շատ զուզ առանց սրելու, առանց կոշտ հայտարարությունների արձագանքում է Ռուսաստանից եկող ամենօրյա կոշտ հայտարարություններին։ Հնարավոր է, որ դուք երեք հանրահավաքում Աբովյանում հայտարարեցիք, որ մնում եք ԵԱՏՄ-ում, դա ռուսական ճշումների հետևանքեր, այսինքն ճշել են Հայաստանին, Հայաստանը հասկացել է, որ խնդիրներ է լինելու, դրա համար հստակ երեք առաջի դեմքի մակարդակով հայտարարվեց այդ մասին։ Ինչ որ ես երեք ասել եմ մի տարի առաջ, դրանից առաջ, եւ ես երբեք չեմ հայտարարել Եվրասիական տնտեսական միությունից դուրս գալու այսօրվա մեր մտադրության մասին։ Ես ասել եմ, որ մինչև այն կետը, քանի դեռ Եվրասիական տնտեսական միությանը անդամ լինելը եւ
Եվրամիության անդամագրվելու գործընթաց սկսելու մասին օրենքի նախագծի process-ները համատեղելի են, մենք այդ ճանապարհով գնալու ենք։ Այդ կարող է համատեղել լինի մինչև 2030 թիվը, այդ կարող է համատեղել լինի մինչև 2035 թիվը, այդ կարող է համատեղել լինի մինչև 2040 թիվը, այդ կարող է համատեղել լինի մինչև 2026 թվի դեկտեմբերը, այդ կարող է համատեղել լինի մինչև 2027 թվի հունիսը, ժամանակացույց կտա։ Ես էլ եմ ասում, դա մեր ինքնիշխան որոշումն է, մենք մեր ինքնիշխան որոշումները կկայացնենք, այսինքն մեր պլանում ոչ մի բան չի փոխվել, ինչ վերաբերվում է ելակ եւ վարդ եւ այլ, եթե ձեզ թվում է թե նախկինում խնդիրներ չեն եղել, դուք չարաչար սխալվում եք, այդ նույն խնդիրները անընդհատ լինում են եւ մեր բոլոր գործընկերներին ես 2018 թվականից այդ ուղերձը հղում եմ, որ բոլոր ապրանքները պետք է արտադրվեն ստանդարտներին համապատասխան։ Ցանկացած ապրանք, որ ստանդարտից դուրս է, մենք չենք պատրաստվում մեր ինքնիշխանության հաշվին ստանդարտներին չհամապատասխանող ապրանքներ արտահանման աջակցել։ Մենք պատրաստվում ենք աջակցել բոլոր այն արտադրողներին, ովքեր ստանդարտներին համապատասխան արտադրանք են արտադրում։ Իսկ ստանդարտներին համապատասխան արտադրանքի համար 7 միլիարդանոց շուկա կա աշխարհում եւ այդ բոլոր շուկաները այսօր բաց են Հայաստանի Հանրապետության համար։ Մենք ընդհանուր Եվրամիության արտահանման դեպքում մաքսատուրքի վճարման աջակցության ծրագիր ենք ստեղծել եւ այլն եւ այդպես շարունակ։ Այսինքն ստանդարտին համապատասխանող ապրանքի արտահանման որևէ խնդիր գոյություն չունի եւ մենք ինչպես նախկինում այսօր էլ շարունակելու ենք, որ մեր բոլոր ապրանքները, արտադրանքները լինեն ստանդարտին համապատասխան։ Էլ չեմ ասում, ես դες կարող եմ բերել 2022 թվի օրինակը, երբ որ մենք արտահանման խնդիրներ ունեինք։ Ոնց լուծեցինք մենք այդ խնդիրները, այսինքն խնդիրները լուծվեցին ինքնաբերաբար, որովհետև հսկայական աճ տեղի ունեցավ զբոսաշրջիկների եւ այն զբոսաշրջիկները, որ պիտի չգիտեմ, օտար երկրների սուպերմարկետներից այդ ապրանքները առնեին, իրենք Հայաստանում են եւ դա ձեռք էին բերում Հայաստանի Հանրապետությունից։ Հիմա այս տարի, հենց հիմա Հայաստանում զբոսաշրջության բում է եւ Հայաստանի ներսում սպառումը էականորեն ավելանալու է։ Մենք պատկերացնում ենք լավ ենք առերեսվում այդ թվի հետ, թե ինչ է նշանակում զբոսաշրջության 34% աճ։ Այսինքն դա աներևակայելի թիվ է եւ ընդհակառակը մեր ներկրողներն, արտադրողներն պետքա ջանք գործադրեն, որպեսզի այդ մարդկանց հոսքի ապրանքների ծավալը կարողանան ապահովել։ Եվ սա ճանապարհներից մեկն է 30% զբոսաշրջության սա ահավոր մեծ թիվ է, ել չեմ ասում երկաթուղիները բաց են, այդ թվում Եվրասիական տնտեսական միություն արտահանելու համար Ղազախստանի շուկան, որը ըստ էության մեզ համար համարյա անծանոթ եւ համարյա չօգտագործված շուկա է, Ղրղզստանի շուկան, հիմա հասանելիություն կլինի նաեւ Չինաստանի շուկայում, այնպես որ այլ ընդհակառակը մենք վարել ենք եւ վարելու ենք դիվերսիֆիկացման քաղաքականություն, բալանսավորման եւ բալանսավորված քաղաքականություն, թե արտաքին քաղաքականության ոլորտում, թե տնտեսության ոլորտում, թե մնացած այլ ոլորտներում։ Այլընտրանքը ստանդարտներին համապատասխանեցնելը չէ, միակ ձևն է ստանդարտներին համապատասխանեցնելը, այդ ստանդարտներին համապատասխանեցնելը, չհամապատասխանեցնելը այլընտրանք չէ, ընդհանրապես այդպիսի ընտրություն չկա։ Մենք X պահի Հայաստանի Հանրապետությունում էլ մենք կամած ստանդարտները խստացնում ենք, որովհետև ով ասե, որ Հայաստանի Հանրապետության ներսում պետքա ստանդարտներին չհամապատասխանող ապրանքներ վաճառվեն։ Մենք այս ընթացքում 100 միլիարդավոր դրամների աջակցություն ենք ցուցաբերում տնտեսությանը արդիականացման համար։ Այդ լիզինգի ծրագիրը, որ ասում ենք, հարյուրավոր միլիարդներ պետական բյուջեից գումարներ ենք դնում, որ արտադրությունները համապատասխանեն ստանդարտին։ Այսօր Հայաստանում չկա մի գործարան, որ դուք մտնեք եւ պետական բյուջեի ֆինանսավորմամբ իրանք նորագույն տեխնիկա հոսքագծեր ձեռք բերած չլինեն։ Շնորհակալություն, Եվրոմեդիա 24։ Պարոն Փաշինյան, դուք դիտարկում եք եւ տրամադրված եք այն սցենարին,